Բարևձեզ, սարգելի հեռուստադիտողներ, Կալայի եթերում կարևորի մասինն է, տաղավարում այսօր մեր հյուրն է անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի ղեկավար Արեգ Քոչինյանը, բարևձեզ, պարոն Քոչինյան, շնորհակալ եմ մեր հրավերանքներով համար։ Որքան խոսում են խաղաղության մասին, խաղաղության համաձայնագրի մասին, որքան միջնորդ երկրներն են խոսում այն մասին, որ կարծես մոտեցել ենք, որ շակի առումով Վաշինգտոնյան բանակցությունները վառօրինակ թե կա առաջընթաց եւ այլն, այնքան չեն դադարում Ադրբեջանի սադրանքները, հերթական անգամ մենք զոհ ունեցանք Սոտքում օրեր առաջ, եւս մեկ զին ծառայողի են կորցրել, ունենք վիրավորներ եւ թվում է այս մղձավանջը անվերջ է շրջապտույտը, ինչ է կարծում, ինչ է ուզում ստանալ Ադրբեջանը յուրաքանչյուր բանակցությունից առաջ ու հետո նման սադրանքներ ձեռնարկելով։ Շատ բարդ բազմաշերտ հարց տվեցիք։ Նախ արձագանքեմ, խաղաղությանը մտնում ենք բարակապակցությանը, որովհետև գիտեք, Արցախյան հիմնարձի պատմության մեջ եղել են դրվագներ, երբ մենք իրականում անգամ ավելի մոտ ենք եղել խաղաղությանը, քան ներկայումս։ Խոսքի մասնավոր օրինակ Փուլային տարբերակն կամ Քոչարյան Ալիև հանդիպումն է նահանգներում, որտեղ ստուցիան արդեն շատ մոտ էին եզրափակիչ որևէ փաստաթուղթ ստորագրելուն, այնպես որ մենք դեռևս չենք հասել ինչ որ նոր հանգրվանի, ինչ որ որակապես նոր փուլ դեռևս չենք մտել, որ այ մինչև այդտեղ երբևիցե չենք հասել, կարողանանք ասել, հա։ Այդ այդ մասով։ Երկրորդ մասով, ինչ է ուզում Ադրբեջանը։ 44-րդ պատերազմից հետո Ադրբեջանը ցույց է տալիս բավականին մաքսիմալիստական քաղաքականություն, այսինքն Ադրբեջանը ուզում է ամեն ինչ եւ միանգամից։ Ադրբեջանը ուզում է օգտագործել ցանկացած հնարավորություն, ցանկացած առավելության հասնելու համար։ Դա կլինի օրինակ դիրքային առաջխաղացում, դա կլինի օրինակ Լաչինի միջանցքի փակում, դա կլինի 100 հերթական Արցախահայերի հերացում Արցախից, ցանկացած առաջխաղացում կամ ցանկացած ձեռքբերում Արցախի Ադրբեջանի համար այս պայծրությամբ ինքնին նպատակ է, ասենք ասենք։ Ու սա երկու հնարավոր պարագաներում էլ ռացիոնալ է, այսինքն եթե պարագայում, եթե մենք իրապես գնում ենք դեպի խաղաղություն, մինչև խաղաղությունը մաքսիմալը պոկել, այսպես ասած, թե եթե մենք գնում ենք նոր պատերազմ, այդ նոր պատերազմը սկսել ամենաբարենպաստ դիրքերից, եւ թե երրորդ տարբերակը, եթե մենք գնում ենք նոր սառեցում, նոր ստատուս քվո, էլի մինչև այդ ստատուս քվոյի սահմանումը մաքսիմալ առավելագույնը ուրեմն կրծելով վերցնել, այսպես ասած, հա։ Այս բանը ընդհանրապես այն անում Ադրբեջանը։ Նման իրավիճակում ակնկալել, որ եթե անգամ ստորագրվում է խաղաղության ինչ-որ պայմանագիր, ակնկալել, որ դա մեզ կբերի խաղաղություն, չափազանց միամտություն է։ Այս հարցում իհարկե լուրջ դերակատարություն են ունենալու միջազգային երաշխիքները, որի մասին խոսում են, բայց այս պահիտրությամբ ես կուզենայի հարցնել, դուք տեսնում եք երկիր, երկրների խումբ, չգիտեմ, ինչ-որ միավոր, որը կարող է ստանձնել այդ տալ կամ մեզ այն երաշխիքները, որ եթե մենք գալիս ենք համաձայնության ու կնքվում է այդ պայմանագիրը, համաձայնագիրը, չգիտեմ, մենք այլևս չենք բախվի այն խնդիրներին, որի շրջապտույտում գտնվում ենք։ Շատ լավ։ Մենք առաջինը մի քանի բան պետք է իմանացնենք, դասակարգենք։ Առաջինը, բանակցային գործթացը մտերատրա մի տրամբանության մեջ, երբ կա այլևս երկու առանձին հարց։ Մի հարցը, դա Հայաստան-Ադրբեջան, Հայաստանի Հանրապետություն, Ադրբեջանի Հանրապետություն կարգավորումն է, երկրորդ հարցը դա Արցախյան կարգավորումն է։ Այլևս կա այս երկու առանձին հարցերը, որովհետև առնվազն Վաշինգտոնյան եւ Բրյուսելյան թրեքերում, հարթակներում դրանք քննարկվում են այլևս եւ բանակցվում են այլևս առանձին։ Թեպետ հայկական կողմը փորձում է ոնց որ ասած մայր փաստաթղթի մեջ տեղավորել Արցախահայության իրավունքները, Արցախահայության իրավունքները եւ ամենատարածված, բայց դեռևս դա չի ստացվում։ Հիմա ըստ էության Հայաստանի Հանրապետության, Ադրբեջանի Հանրապետություն բանակցային process-ի եւ փաստաթղթի մեջ մինչեւ այս պահ չի հաջողվել համաձայնեցնել 4 կետ։ Դրանք են դելիմիտացիայի, դեմարկացիայի փաթեթը, այսպես ասենք, որտեղ այդ փաթեթի մեջ շատ բան է մտնում, այդ փաթեթի մեջ մտնում է դեմիլիտարիզացված զոնան, այդ փաթեթի մեջ մտնում են անկլավները, այս մի փաթեթը, որը որ չի համաձայնվեցվել։ Երկրորդ հարցը, որը չի համաձայնվեցվել, դա ուրեմն այդ Արցախահայության իրավունքներ եւ անվտանգություն թեման է, պետք է լինի այս թղթի մեջ, թե չպետք է լինի, որը ինչքանով որ ես եմ հասկանում, հայկական կողմը
Իր համար կարմիր գիծա սահման է, որ պետք է լինի ադրբեջանական կողմը, իր համար կարմիր գիծա սահման է, որ չպետք է լինի։ Հա։ Այս երկրորդ փաթեթը։ Երրորդ փաթեթը դա կոմունիկացիաների փաթեթն է, որի շուրջ էլի թեպետ ինչքանով որ նորից հասկանում եմ Վաշինգտոնը միշտ առաջ խաղացում է այս թեման եղել է մասնավորի երկաթգծի թեմայով։ Հա, բայց ես ուզում եմ նշել, որ մի անգամ էլ ա եղել առաջ խաղացում երկաթգծի թեմայով, որը հետո տապալվել է, այնպես որ առանձնապես ուրախանալով պետք չի, այս երրորդ փաթեթը։ Եվ չորրորդ փաթեթը, որ վերաբերվում է Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման ընթացքում այս ստորագրվելի փաստաթղթի երաշխավորի ինստիտուտին։ Դուք խոսեցիք երաշխիքների մասին, երբ որ մենք օգտագործում ենք երաշխիքներ բառը, դա վերաբերվում է Արցախահայության իրավունքների վամտնագության երաշխիքներ բառը։ Այստեղ մենք խոսում ենք երաշխավոր բառից, շատ ավելի կոնկրետ եւ շատ ավելի որոշակի արտահայտությունական երաշխիքներ բառը։ Հիմա ով է երաշխավորը։ Կամ այն մեկ միավոր, որը կարող է դնել երաշխավորը, դա Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, որտեղ Ռուսաստանին դա առանձնապես հետաքրքիր չի, Եվրոպական Միության հետաքրքիր է, բայց ինքը ունի նման կարողություններ, Միացյալ Նահանգներին դա եւ հետաքրքիր է, եւ ինքը ունի նման կարողություններ։ Հիմա, ինչքանով ես եմ հասկանում Վաշինգտոնյան բանակցությունների ժամանակ, այս հարցի շուրջ, այս չորրորդ հարցի շուրջ հայկական եւ ամերիկյան կողմերի մոտեցումները եղել են բավականին մոտ միմյանց։ Այս հարցին չի համաձայնվել ադրբեջանական կողմը։ Ադրբեջանական կողմը հիմնավորել է, որ պրոցեսը մեր երկու երկրների մեջ է, այստեղ երաշխավոր կողմ պետք չի եղել, եւ այլն, միշտ դա իհարկե աբսուրդ է, երաշխավոր կողմ բնականաբար պետք է առնվազն դելիմիտացիա եւ դեմարկացիայի պրոցեսի մեջ եւ առնվազն կարճաժամկետ կտրվածքով, բայց այն պետք է։ Ընդ որում սրա օրինակները կան միջազգային հարաբերությունների կոնյուկտուրայի մեջ, եւ սրա լավագույն օրինակը եւ դասական օրինակը դա Իսրայել-Եգիպտոս կարգավորումն է, որտեղ նահանգները ունեցան այդ միջնորդի, այդ երրորդ ստորագրողի դերը, եւ ըստ էության երաշխավորեցին, որ մի կողմից Իսրայելը դեօկուպացնում է Սինայի թերակղզին, այսինքն դուրս է բերում իր զորքերը Սինայի թերակղզուց, մյուս կողմից Եգիպտոսը երբեք չի միլիտարիզացնելու, այսինքն երբևիցե չի օգտագործելու Սինայի թերակղզու տարածքը Իսրայելի վրա արձակվելու համար, եւ մինչեւ օրս այդ պայմանավորվածությունը աշխատում է։ Հիմա ինձ համար այս չորրորդը գարանտի ինստիտուտը, երաշխավոր ինստիտուտը, որի եւ ես սա մասին խոսում եմ արդեն երևի թե 2 տարի է, եւ բոլոր հնարավոր հարթակներում եմ ես հարցը բարձրացնում, փաստաթղթի աշխատել չաշխատելու հարցն է։ Այսինքն առանց այդ կետի ամենայն հավանականությամբ փաստաթուղթը չի աշխատելու, այդ կետով ամենայն հավանականությամբ փաստաթուղթը աշխատելու է։ Բերեք, դուք ասացիք Միացյալ Նահանգները հետաքրքրված է, ինչու է այդպես կարծում, որ Միացյալ Նահանգներին դա հետաքրքրում է, շահագրգիռ է։ Աշխարհաքաղաքական հարթության մեջ դրա համար պետք է տեղափոխվենք։ Արցախյան հիմնահարցի կարգավորումը, իրապես կարգավորումը, ոչ թե ստատուս քվոն, այլ նոր սառեցում, այլ կարգավորումը շահավետ չէ Ռուսաստանի դաշնությանը։ Ըն պարզ պատճառով, որ Արցախը հիմնահարցը Հայաստանի եւ Ադրբեջանի վրա ներազդեցությաններ գործության հիմնական միջոցն է։ Ինչու է շահավետ Միացյալ Նահանգների համար։ Միևնույն ժամանակ, քանի դեռ լուծված չէ Արցախյան հիմնահարցը, կարգավորված չեն նաեւ հայ-թուրքական հարաբերությունները, եւ դա դաշնջանում Ռուսաստանի ազդեցության երկրորդ հիմնական խարիսխն է։ Այսինքն, եթե Արցախյան հիմնահարցը կարգավորվում է, Ռուսաստանը կորցնում է իր երկու հիմնական խարիսխները մեր դաշնաշրջանում։ Մինչ այդ նշանակում, դա նշանակում է, որ այս դաշնաշրջանում նվազում է Ռուսաստանի դերը։ Ում է դա ձեռնտու, դա բնականաբար ձեռնտու է հավաքական արևմուտքին, ի անվանի հիմնականում Միացյալ Նահանգներին։ Ուրեմն Արցախյան կարգավորումը ոչ թե հումանիստական կամ մարդասիրական նպատակներից ելնելով է հետաքրքիր Միացյալ Նահանգներին, այլ առաջին հերթին, այո, Ռուսաստանի դաշնության դերի նվազեցումները եւ դերը այո նվազացնելու դրամատիկ մարդիկ, ովքեր քննադատում են այս տեսակետը, հարց են տալիս, թե եթե դուրս է գալիս տարածաշրջանից Ռուսաստանի դաշնությունը, այդ վակումը լցնելու է Թուրքիան։ Ինչի՞։ Ո՞վ պիտի Միացյալ Նահանգները աշխարհում ամեն ինչը բինար է, եթե ռուսը ուրեմն թուրք է, եթե թուրքը ուրեմն ռուս է, հա, տենց է, այդ ընդհանրապես կյանքում տենց է աշխատում։ Դա քաղաքացիական մեջ է գլորը։ Ամենայնպես մեր պատմությունն է։ Հիմա տեսեք, ինչ վերաբերվում է, եթե Ռուսաստանը դուրս է գալիս, նախ այդ Ռուսաստանի դուրս գալը արդեն բավականին ակտուալ հարց է, հաշվանելով ինչ որ տեղի առնում Ուկրաինայում։ Գիտեք, իմ համար ամենավատ տարբերակը իրավիճակի զարգացման այն կլինի, որ մենք մի օր ուղղակի զարթնենք եւ իմանանք, որ Ռուսաստանը դուրս է եկել մեր տարածաշրջանից։ Ոնց օրինակ եղավ ռուսական հեղափոխությունից հետո, երբ որ մենք մի օր զարգացինք, իմացանք այլևս ճակատը չկա եւ թուրքերը գալիս են։ Իսկ միգուցե այդ բարակայ միտք ունի, ինչեւ ռուսների գնալը ընդ որում արդեն ոչ թե մեր կամ արևմուտքի ցանկությունով գնալը, պարզապես կործանման հետ տվանքով գնալը, թուրքերի հետ լեզու գտնել։ Իսկ միգուցե անկախ դրանից
միտքունի Թուրքիայի հետ լեզու գտնել են պարզ պատճառով, որ քանի դեռ Հայաստանը Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ ունի նման հարաբերություններ, երկարաժամկետ կտրվածքով Հայաստանը որպես պետություն ապագա չունի։ Ինչո՞ւ կներեք, ինչո՞ւ մեկա կվիճի իմ հետ այն տեսակետի մեջ, որ քանի դեռ մենք Թուրքիա եւ Ադրբեջանի հարաբերությունները չենք կարգավորում, ես տերա պետք լինելու։ Տեր, որի փեշի հետո մենք պետքա պահկվենք թուրքերից եւ ադրբեջանցիներից։ Ընդ որում այդ տերն էլ որպես կանոն, վերջին պայն փեշը փակում է, մենք գալի դիմաց միայնակ ենք մնում, ոնց որ եղա 44-օրյա պատերազմում։ Ես ավելի սրեմ հարցը։ Հայաստանում դեռ այնքան միամիտ մարդա մնացել, որին թվում է, որ եթե օրինակ վաղը թուրքական 20-րդ բանակը Արաքս գետը անցնի, ինչ որ ռուս զինվոր կրակելու է թուրքերի ուղղությամբ, այլ ինչ պետք է անեն մեր հետ, որ մարդիկ հասկանան, որ ռուսները չեն կրակելու ոչ մեկի ուղղությամբ հանուն մեզ։ Եվ ուրեմն ֆիկցիա է մտածել, որ կա փեշ, որ եթեվա հնարավոր է թաքնվել Թուրքիայից կամ Ադրբեջանից։ Լավ, ռուս զինվորը չի կրակում, բայց ռուս զինվորը այնտեղ կանգնած է։ Եվ ի՞նչ է դամես տալիս։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել սեպտեմբերին, բայց ես ուզում եմ հիշեցնել 22 թվականին Արևմուտքը, Եվրոպան, Ֆրանսիան, չգիտեմ։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել ինչ եղավ սեպտեմբերին 22 թվականի, 21 թվականին ինչ եղավ, երբ որ այն հատվածները Հայաստանի արևելյան սահմանի, որոնք հանձնված են ռուսական առանձին ստորաբաժանների վերահսկողությանը, եւ մենք, ոնց որ ասած, ապահով էինք, որ գոնե այդ հատվածում ոնց որ բան արած է, էլի, սյոսխվաչին է, ոնց որ ասած։ Բայց մի ժամ առաջ, կես ժամ առաջ, երկու ժամ առաջ այդ ստորաբաժանները թողնում էին այդ դիրքերը եւ առանց մեզ անգամ տեղեկացնելու, գուցե մենք կգնայինք եւ կպահենք այդ դիրքերը, գուցե մենք կհասցնեինք, բայց իրենք թողնում են եւ այդ դիրքերը վերցնում են ադրբեջանցի։ Այսինքն, ստեղ ռուսների ներկայությունը ոչ մի ոչինչ չի տալիս, այլ վնասում է։ Որտեղ մենք ի վիճակի չենք լինում մեր ռեսուրսները եւ մեր կարողությունները ճիշտ օգտագործելու, որովհետեւ իրանք գալիս են եւ վերցնում են ադրբեջանցերին դիրքերը, որոնք ռուսները թողնում են, ոչ թե որոնց համար կռվում են եւ պարտվում են, իտաբերություն մեզ, որտեղ մենք կռվում ենք ամեն դիրքի համար, թեկուզ եւ պարտվում ենք, բայց դա այլ իրավիճակ է, քան մանգալով գալի այդ դիրքը վերցնելը։ Այսինքն ռուսների ներկայությունը առանձին հատվածներում Հայաստանի ադրբեջանի արևելյան սահմանի ոչ մեն չի օգնում, անգամ ներկայությունը ոչ մեն զրոյականի չի բերում, այլ նաեւ վնասում է։ Էս մասը մենք վերաբերվում ենք, իսկ ինչա տալիս արևմուտքը։ Նախ եկեք արձանագրենք հետո, որ արևմուտքը մեզ մեր առջև որևէ պարտավորություն չունի այս պայմանությամբ որևէ բան տալու։ Մեր առջև պարտավորությունը Ռուսաստանը, որտեղ մենք Ռուսաստանի ռազմավարական դաշնակիցն ենք, որտեղ մենք հապկի անդամ ենք, որտեղ մենք 30 տարի ամեն ինչ այս երկրում տվել ենք Ռուսաստանին, այն պարզ հաշվարկով, որտեղ երբ որ պետք եղած բան եւ իթե ռուսները կգան։ Բայց մենք այդ 30 տարի մեջ ամեն ինչ տվեցինք Ռուսաստանին, բայց եթե պետք եղած բան ռուսները չեկան ու չեն գալու եւ չեն գալիս։ Բայց այսքանով հանդերձ Եվրոպական միությունը մեզ տվել է Եվան դիտորդական առաքելությունը, որը մինչև այս պահը ապացուցել է իրեն ինքնին որպես բավականին արդյունավետ գործիք։ Համեմատեք Եվան դիտորդական առաքելության ժամանումից ի վեր Հայաստանի արևելյան սահմանների իրավիճակը 2022 և 2021 թվականների հետ։ Սահմանը դարձել է էականորեն ավելի կառավարելի։ Սահմանը դարձել է անվտանգ, սահմանը դարձել է լուծված, իհարկե ոչ, իհարկե ոչ, ես էլ եմ ասում ոչ, բայց դարձել է ավելի կառավարելի։ Համեմատած նորից եմ ասում, դուք հիշում եք ինչ էր կատարվում հայ-ադրբեջանական սահմանին 21 և 22 թվականներին։ Այդ սահմանը այսօրվա դրությամբ շատ ավելի կառավարելի է դարձել։ Սա պանացեա է, սա լուրջ ինչ-որ sense game changer, հա, խաղափոխող, ոչ թե բացարձակապես։ Սա մի էլեմենտ է, մի գործիք է, որը մենք արդեն իսկ ունենք, խոսենք զենքից, որտեվ ոնց որ թե ոնց ասած սենյակում փիղը զենքն է, հա։ Հայաստանին պետքա զենք, Հայաստանը գումար ունի այդ զենքը գնելու ըստեյության։ Ավելին, Հայաստանը, սա ԱԽ քարտուղարը հայտարարեց, հետո փոխարգոս նախարարը սա հաստատեց, այս քնային խոսքերը չեն, սա պետության խոսքերն են, որ մենք գումարը, ոնց որ ասած, քեշ տվել ենք, այդ զենքը Ռուսաստանից չենք ստացել։ Հիմա չենք ստացել, որտեղ ռուսները այնքան զենք չունեն, որ անգամ իրանք իրանց պաշտպանան Ուկրաինայում, թե չենք ստացել, որտեղ ռուսները չեն ուզում մեզ զենք տան, այդ ինքն առանձնապես հետաքրքիր չի։ Ստակյա մենք փոխատվել ենք, զենքը չենք ստացել եւ չենք է ստանալու առնվազն մինչեւ 2030-ական թվականները։ Մենք այդքան սпасելու ժամանակ չունենք։ Միևնույն ժամանակ որևէ լուրջ պետություն, լուրջ զինատեխնիկա արտադրող պետություն Հայաստանին այս պայմաններում մենք չի վաճառելու, որտեղ առնվազն հապկով մենք ունենք պարտավորություն, եւ ես դա պատրաստ եմ ապացուցել, եւ ես դա ապացուցել եմ ըստ էության, որտեղ մի խումբ գործընկերների հետ մենք Հելսինկյան գրասենյակի միջոցով եւ ուրեմն ամբրելայի ներքո թուղթ ենք հրապարակել, որտեղ մանրամասն բացատրում ենք, թե ինչ պարտավորություններ ունի Հայաստանը հապկում։ Հայաստանը հապկում ունի այդ թվում նաեւ պարտավորություն, դա կոչվում է ուրեմն տեխնոլոգիաների ստանդարտացման պրոտոկոլ։ Համաձայն, որի ցանկացած զենք զինատեսակ եւ even տեխնոլոգիան, որը ներկայացնում է զենք զինատեսակը, պետք է ստանդարտացվի հապկի
catalogneri meci. Ma da inch anashnakum, vor yete menk oynaki hamar, oynak em, stanank American Patriot tesaki hop hamakarker, menk partavorutyun enk unnalu drans tekhnologiyav kisvel Rusastani het. Hima ankam yete es pasatoghta chliner, iska menk formal partavorutyun chunen enk takisvelu. En ազդեցության մակարդակը եւ այն կախվածության մակարդակը, որ այս ժողովրդությամբ ունի Հայաստանը Ռուսաստանից, ցույց է տալու Ռուսաստանին մեզանից դա ստիպելով ստանալ։ Հիմա այս պայմաններում մեզ որևէ պետություն, որևէ ժամանակակից, իրապես արդիական եւ լավ զենք մեզ չի տալու։ Ինչ երաշխիք ունենք, որ եթե մենք դուրս ենք գալիս հապկից, տարածաշրջանից դուրս ենք բերում Ռուսաստանին, մենք կունենանք այդ ամեն ինչը, չէ՞ որ մեկ անգամ չէ որ եվրոպացի, ամերիկացի պաշտոնյաները խոսել են այս հարցը, այս հարցը ուղիղ տրվել է իրենց, ու իրենք միշտ ասել են, որ Ես երաշխավորում եմ, եւ դա երաշխավորված է, որ մենք գնում ենք դեպի աղետ։ Մեր մոտ նորմալ չէ։ Հիմա, եթե մենք փոխում ենք ներողություն, երբ մենք փոխում ենք անվտանգային հովանոցը կամ հավակնում ենք փոխել անվտանգային հովանոցը, առնվազն պիտի գտնենք մեկ այլ հովանոց, որի տակ կկանգնենք, բայց մենք չենք գտել այդ հովանոցը, չկան մարդիկ, ովքեր պատրաստ են այդ հովանոցը տալ, չկան երկրներ եւ այլն, մենք ասում ենք հիմա ես ես սա հովանոցի տակ չենք ուզում կանգնել։ Խնդիրը ձևակերպման մեջ է։ Ծակ հովանոց էլ չի, է, հովանոցը, որի մասին դուք մտածում եք, որ այն կա, այն այլևս չկա, դրա փոխարեն կա, ես չգիտեմ, տենց ծակ բնության մեջ գոյություն ունի, որ անձրևը մի բան է քովրայա կանչում, այ այտենց մի հատ սար կա, որ այդ անձրևը ոչ թե քեզ պաշտպանում այդ անձրևից, այ այն բան է քովրա ավելի շատ ջուր է բերում, այ այդ սարքը մենք էս պայն մեր ձեռքին ունենք, եւ ավելին ես ռեալ վտանգ եմ տեսնում, որ վաղը չէ մի սորը տեսանելի ապագայում մենք փաստի առաջ ենք կանգնելու, եթե տարածաշրջանում ուղղակի չի լինելու Ռուսաստան։ Ընդ որում իմ ասածը ինչ-որ ֆանտաստիկ բան չէ, վերջին 100 տարվա մեջ երկու անգամ նման բան եղել է, հասկանում եք։ Երևի թե մենք եթե մենք թոփ ինչ-որ ցուցակ կազմենք վերջին 100 տարվա մեջ կայսությունների փլուզման հաճախականության, Ռուսաստանը առաջի տեղը կգրավի։ Ես զարմանում եմ մարդկանց վրա, ովքեր այնպես վստահ են, որ դա տեղը չի ունենա։ Հիմա նորից վերադառնալով իմ անալոգիային, երաշխավորված է, որ եթե մենք ոչինչ չենք փոխում, մենք գնում ենք դեպի աղետ։ Երաշխավորված չէ, որ եթե մենք ինչ-որ բան փոխում ենք, մենք ստանում ենք լավ տարբերակ, բայց մենք ունենք դրա շանսը, որը որ մենք չունենք այն պարագայում, եթե մենք ոչինչ չենք փոխում։ Այսինքն, եթե մենք մնում ենք այս ուղղության մեջ, տարբերակ չկա, որ մենք աղետի չենք հասնում։ Եթե մենք փոխում ենք այդ ուղությունը, կա նման տարբերակ, երաշխիք չէ, տարբերակ կա, որ մենք աղետի չենք հասնում։ Պան Քոչինյան, եթե չեմ սխալվում, 1 տարի առաջ ենք հանդիպել, մեր վերջին զրույցը եղել է 1 տարի առաջ, հավանաբար 1 տարի առաջ, Արցախի մասին երբ խոսում ենք, ասում ենք, որ չկա հայկական Արցախ, կա ռուսական Արցախ եւ թուրքական Արցախ։ Հիմա էլ եմ ասում։ Հիմա էլ է նույնը, այսինքն բան չի փոխվել։ Չէ, ավելի է պատասխանել։ Կարծես ի նկատի ունեմ հավակնորդներին։ Հայաստանի իշխանությունները կարծես փորձեցին այլընտրանքային ինչ-որ տարբերակներ գտնել, բանակցել ավելի շատ, սկսեցին արևմուտքի հետ, Եվրոպայի հետ եւ այլն եւ այլն, բայց արդյունքում մենք այսօր ունենք դեֆակտո այն իրավիճակը, որ արձանագրվեց, որ Հայաստանը ճանաչում է 86.6000 քառակուսի կիլոմետր տարածքը։ Հիշում եք, ես խոսակցության սկզբում ասացի, որ կա երկու առանձին բանակցային process. Հայաստան-Ադրբեջան կարգավորում եւ Արցախ կարգավորում։ Այն ամեն ինչ, ինչ որ դուք ասացիք, վերաբերվում է Հայաստան-Ադրբեջան կարգավորմանը։ Այն դիվանագիտական ներուժը, նոր խաղացողների ներգրավումը, ընդ որում նաև ինչ-որ չափով Իրանի ներգրավումը, արևմուտքի ներգրավումը, որոնք կարծես առաջ է սկսել բացառող բաներ են, հա։ Բայց այդ ամեն ինչը վերաբերվում է Հայաստան-Ադրբեջան կարգավորմանը եւ չի վերաբերվում Արցախյան կարգավորմանը։ Արցախի թեմայում ես շարունակում եմ պնդել նույնը։ Կա այն ինչ որ կար Արցախի, այսինքն կար Արցախ, որի 90% այժմ ադրբեջանցների ձեռքին է, 10% ռուսների ձեռքին։ Ես ուրեմն 10% որը ռուսների ձեռքին է, ես այսօր կարդացի, որ դա ինչ-որ գաղակարական բան է սկսել։ Ուխտի պարը կամուրջի վրա բռնում, այդ ժողովրդական խոսք է, չէ՞։ Այն ինչ տեղ ունենում Արցախում ներքաղաքական խմորումները ի նկատի ունեք։ Ցավոք քիչ է մեր ժամանակը, պարոն Քոչինյան, ամեն դեպքում փորձենք հասկանալ, ինչ կարող ենք մենք այս պահին ստանալ, որը կլինի ստեղծված իրավիճակում լավագույն լուծումը մեզ համար։ Լավագույն հնարավոր։ Լավագույն հնարավոր։ Հա, որտեղ դրանք շատ տարբեր։ Լավագույն հնարավոր, այո։ Այս պահին լավագույն հնարավոր, այո։
Լավագույն հնարավոր տարբերակը դա Հայաստանի 29,846 կիլոմետր տարածքով միջազգայինորեն ճանաչված անվտանգ սահմաններով պետություն ունենալն է, լավ նորմալ հարաբերություններով իր բոլոր հարևանների հետ, այդ թվում նաև Ադրբեջանի ու Թուրքիայի, առանց ուրեմն միութենական պետությունների եւ նման այլ պետականակործան ինտեգրացիոն գործընթացների մեջ ներգրավելու, հապկից ու ԵԱՏՄ-ից դուրս ինձ համար իդեալական կարգավիճակ Հայաստանի ապաբլոկային կարգավիճակն է։ Եթե այս ամեն ինչի հետ միաժամանակ հնարավոր է նաև ապահովել Արցախահայության ֆիզիկական անվտանգությունն ու իրավունքները բուն Արցախում, եւ ես չեմ խոսում կարգավիճակի մասին, որտեւ դա անհնար է այս պայմանությամբ, ապա սա իդեալական տարբերակն է, բայց ես չեմ հավատում նաև այն որ այն բարերին, որ մեր մոտ կոչվում է համակեցություն, Ադրբեջանում կոչվում է ռեինտեգրացիա։ Ես այդ բարերին չեմ հավատում եւ ես պատրաստ չեմ Արցախահայության կյանքերը դիտարկել որպես խաղադրույք, կարող է ստացվի համակեցությունը։ Իսկ եթե չստացվի։ Եվ այդ տրամաբանության մեջ Հայաստանը ունի պարտավորություն Արցախահայերի առջև, Արցախահայերը գրում են Հայաստանի Հանրության անձնագիր։ Եվ եթե Հայաստանի վիճակի չի լինելու ապահովել Արցախահայերի ֆիզիկական անվտանգությունը Արցախում, ուրեմն պետք է մտածի ապահովելու մասին Արցախահայերի ֆիզիկական անվտանգությունը ոչ Արցախում։ Ըստ էությամբ ֆորմատների տարբերություն կա, չէ՞, բրյուսելյան ֆորմատ, վաշինգտոնյան ֆորմատ, այդպիսի նոր տերմիններ մտան վերջին շրջանում, մոսկովյան ֆորմատ կամ ռուսական տարբերակ եւ այլն, մեզ համար որ առաջիկան Մոլդովայում հանդիպում է տեղ ունենալու, որին Գերմանիան մասնակցի, Ֆրանսիան, կամ որ ֆորմատն է, որ մեզ համար այս պահին ավելի ընկալելի, ավելի ընդունելի է, որի շուրջ այսպես կարողանանք կոնսոլիդացնել մեր ուժերը։ Եկեք ամեն ֆորմատը քննենք, ինչ ունենք ցույց 4 հաշվարկի մեջ։ Ըստ էության, մինչև այս պահը սեղանին դրված կար եղել է այս 44-ը պատերազմից հետո սեղանին դրվել է 2 հատ փաստաթուղթ։ Մեկը եղել ադրբեջանական առաջարկությունների փաթեթը, մյուսը եղել այդ ռուսական ֆորմատը, ռուսական թուղթը, այսպես ասած, որը մեր իրականությունում աշխատանքային լեքսիկոնում ասում են դրան Խովայևի թուղթ։ Թեպետ ինչքան ես գրեմ, Խովայևը դեմ է, որ այդ թղթին ասեն Խովայևի թուղթ։ Հիմա Խովայևի թուղթը ինչով է տարբերվում ադրբեջանական առաջարկներից, ընդհանրապես մեկ կետով։ Մի հատ կետ կա, որը Ղարաբաղի հարցի հետաձգում, կարգավիճակի հարցի հետաձգում։ Դա 15-րդ կետն է Խովայևի թղթի։ Հիմա եթե այդ նոյցը ասում, թե կետը չկա, այս երկու առաջարկները նույնական են, ոչ իմանալով իրենց չեն տարբերվում։ Այդ կետի վերաբերյալ մենք տեսանք, որ եթե չեմ սխալվում, դա 2021-ն էր, կամ 22-ն էր, կամ 21-ն էր, երբ Ադրբեջանի նախագահ Սոչիի բանակցությունների ժամանակ եկավ, նստեց Ռուսաստանի նախագահի առջև եւ ասաց, որ Արցախյան թեմատիկայով մենք ձեզ հետ բանակցելու ոչինչ չունենք։ Մենք ձեզ հետ կանակցենք ադրբեջանական կարգավորման հարց օրինակ, բայց Արցախի թեմայով ամեն ինչ մենք լուծել ենք արդեն։ Հիմա դրանից առաջ ռուսները մեզ ասում էին, որ մենք կբացատրենք ադրբեջանցին, որ 15-րդ կետը պետք է, այդ 15-րդ կետը կլինի, դուք հանգիստ եղեք։ Բայց մենք տեսանք, ով ու ինչ բացատրեց։ Ու դուք ուրիշ բան պետք է հաշվի առնեք, որ այն Ռուսաստանը, որին Ալիևըս ասելա, շատ ավելի ուժեղ Ռուսաստան էր, քան այն Ռուսաստանը, որը որ կա այսօր։ Այնպես որ 15-րդ կետի վերադարձը շատ ավելի նվազ հավանական է այսօր, քան դա անգամ հավանական էր այն օրը, որ Ալիևը Պուտինին նայելով ասեց, Ղարաբաղի թեմայով մենք այդ խոսալու բան չունենք։ Այս ռուսական սցենարի վերաբերյալ, այսինքն ռուսական սցենարում ռուսական առաջարկը ըստ էության սեղանին դրված թուղթը որևէ կերպ չի տարբերվում ադրբեջանական առաջարկից։ Մեկ եւ երկրորդը, ես շատ լուրջ անվստահություն ունեմ ռուսական դելիմիտացիան եւ դեմարկացիայի process-ին, որը որ իրենք են առաջարկում մեդիացիան անել, որովհետեւ դա լինելու է ակնհայտ այդ քաղաքական դելիմիտացիա դեմարկացիա, հիմնվել դա հիմնվել է բացառապես քարտեզների վրա, իսկ քարտեզների վրա հիմնվելը դելիմիտացիա եւ դեմարկացիայի մեջ ֆունկտերից մեն մեկն է։ Դրա մասին ես եմ գճավելու շկա մանրամասն։ Այնպես որ սա թերևս ամենավտանգավոր թրակն է Հայաստանի համար։ Եվրոպական թրակը։ Եվրոպական թրակը երկգլխանի է, կարելի ասել։ Մի կողմից կա Միշելի ձևաչափը, որը որ ադմինիստրացիայի համար ամենահաճելին է։ Ինչի՞ ադմինիստրացիայի համար ամենահաճելին, որովհետև դա ամենաանբռնազբոսիկն է, այսպես ասենք, ամենաոչինչ չպարտադրող ֆորմատն է։ Միշելի ներկայությամբ կարելի ինչ-որ բան անել, դա չանել։ Ինչ պետք է, ով ինչ պետք է անի, հա, ոնց որ ասած։ Բայց բոլորը գնալ է, օրինակ ամերիկացիների ներկայությամբ ինչ-որ բան պայմանավորվել հետո չանել։ Դա շատ տարբեր բաներ են, էլի։ Օրինակ Միշելի ներկայությամբ մի քանի անգամ պայմանավորել են, որ գեներին պետք է հետ տան ու հետ չեն տվել։ Ամերիկացիների ներկայությամբ մի անգամ պայմանավորվեցին, հետո հիշում եք, նախշում մի շաբաթ երկու շաբաթ չտվեցին, բայց հետո հարցը լուծվեց։ Ինչ որ հիշում եք այդ պատմությունը։
Մյուս գլուխը եվրոպական թրեքի դա Մակրոնն է։ Ընդ որում ադրբեջանցիները Պրահայի հանդիպումից հետո կարծես թե այսպես պոզային ընդունել, որ իրանք Մակրոնի միջնորդությամբ երևս երբեք չեն հանդիպելու։ Հիմա տեսնենք, եթե այս Շոլց Մակրոն ձևաչափով հանդիպում ամեն դեպքում կայանա, դա մեզ համար մեծ հաջողություն կլինի, որտեղ մեզ համար շատ կարևոր է։ Մեկյան հանդիպումը նկատում ենք։ Մեզ համար շատ կարևոր է, որպես այդ ֆորմատով հանդիպումը նպես կայանա։ Ամենաարդյունավետ ֆորմատը Վաշինգտոնյան ֆորմատն է, որտեղ Վաշինգտոնը ունի Ա ցանկություն Արցախյան հիմնը արձակուրդելու և Բ կարողություններ Արցախյան հիմնը արձակուրդելու։ Եվ շատ դժվար է ցանկացած երկրի համար նահանգների միջնորդության ձեռքբերված պայմանավորվածությունները չկատարել։ Առավել ևս, եթե մեզ հաջողվի այդ 4-րդ փաթեթը, որի մասին ես խոսեցի, որ պետք է թղթի երաշխավոր պայմանավորվել, դա դրանք ուրիշ խոսակցություն է դա։ Արցախյան հարցի լուծում Վաշինգտոնի մասնակցությամբ եւ լուծումը դա Արցախի Ադրբեջանի կազմում։ Ներողություն, ես խոսում եի Հայաստան-Ադրբեջան կարգավորման մասին, ես չի խոսում Արցախյան հիմն հարցի մասին։ Ինչ վերաբերում է Արցախյան հիմն հարցին, ապա հավաքական արեմուտքի մոտեցումը հետեւյալն է։ Կան, ճիշտ պետք է լինեն որոշակի միջազգային մեխանիզմներ, թե այդ միջազգային մեխանիզմները իրենցից ինչ են ներկայացնում, ինձ մի հարցրեք, ես չեմ հասկանում, որովհետեւ ամեն ինչ դա կարա նշանակի։ Խաղաղապահ կոնտինգենտից մինչև թղթով ինչ-որ պարտավորություն, ինչ ասես կարա դա նշանակի։ Ընդ որում, կարծես թե կա, այսպես ասած, կոնսենսուս միջազգային հանրության մեջ, որ եթե անգամ այդ մեխանիզմը ինչ-որ մարմին ստանա, ապա այն լինելու է առանց Հայաստանի։ Իսկ Հայաստանը այդ միջազգային մեխանիզմին չի մասնակցելու։ Լինել է որոշակի միջազգային մեխանիզմ, որը որ պետք է ապահովի Արցախայության ֆիզիկական անվտանգությունն ու իրավունքները։ Ադրբեջանում ընդ որում սա ինտերպրետացնում են, որ լավագույն դեպքում սա կարող է լինել որոշակի կարճաժամկետ գործիքակազմ, որը պետք է օգնի Ադրբեջանին ռեինտեգրացնելու Արցախայությանը Ադրբեջանի հասարակության, Ադրբեջանի կազմում։ Այսինքն նույնիսկ եթե Ադրբեջանը սրան համաձայնվի, իսկ իրենք միշտ էլ համաձայնել չեն, իրենք սա դիտարկում են որպես ինչ-որ մեթոդաբանական օգնություն, ասեմ, թե ինչ-որ գործիքակազմ, ասեմ, որը որ պետք է օգնի ոնց որ անցնցում եւ խաղաղ ռեինտեգրացնելու հայկական հասարակությանը Ադրբեջանի կազմում։ Ես սրան բացարձակապես չեմ հավատում։ Եվ ախն ասացի։ Վերջին հարցը, բանակցողի փոփոխությունը Հայաստանում կարող է իրավիճակ փոխել։ Ինչ նկատում եք ասել։ Ահա, նկատում եմ Փաշինյանի փոփոխությունը։ Փաշինյանը ընտրել է Հայաստանի Հանրության ժողովուրդը արդար եւ սապանցիկ ընտրություններով։ Ինքը Հայաստանի Հանրության վարչապետն է եւ ես մի քիչ չեմ հասկանում համադրականության շրջանակներում ինչ փոփոխության մասին է գնում խոսքը։ Մեկ եւ երկրորդը։ Մեր դիրքերը եւ մեր կարողությունները վատն են ոչ թե ինքնին բանակցային process-ի պատճառով, դրանք վատն են 44 օրյա պատերազմի արդյունքների պատճառով։ Եվ ես մի քիչ չեմ հասկանում հիմա Նիկոլ Փաշինյանի հնադատությունը, որ Փաշինյանին, որ եթե փոխում եք բանակցողին, մենք իրավիճակ ենք փոխում, կա այսպիսի տեսակետ ընդդիմադիր շրջանակների կողմից, որ բանակցողի ով լինելուց շատ բան է կախված, որ հստակ չեն բանակցությունները, տարբեր բաներով խաղեր է խաղում տարբեր երկրների հետ, որովե մեկին հստակ ոչինչ չի ասվում, Ռուսաստանում այլ բան է ասվում, Վաշինգտոնում այլ բան է ասվում եւ այլն։ Լավ են բանակցությունը արդյոք այս իշխանությունները, ես անձամբ գող չեմ, կարծեմ շատ ավելի լավ կարելի էր բանակցել։ Բայց եկեք ներքաղաքական իրավիճակի մեջ նայենք, ում նկատի ունեն մարդիկ, ովքեր ասում են Նիկոլ Փաշանին փոխենք ուրիշ բանակցողով, կոնկրետ անուն կարող եք ասել, ում նկատի ունեն, դուք լսել եք իրանց, իրանք ում են ասել, ում անունն են տվել։ Անուններ չեմ տվել, ես ինչ քննարկեմ հիմա։ X-Men-ին քննարկենք, ինչ քննարկենք, չգիտեմ ինչ քննարկենք։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Այսքանը Գալայի եթերում կարևորի մասին էր տաղավարում այսօր մեր հյուրներ անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի ղեկավար Արեգ Քոչինյանը։ Շնորհակալ եմ նաև ձեզ ուշադրության համար, կհանդիպենք առայժմ։